Այնքանով խորանում, այնքանով համոզում ենք, թե ինչի կարող է հասնել պետական կարողությունը, երբ այն հենվում է ոչ թե իրական ու հիմնավորված փաստերի, այլ բացառապես շինձու ապատեկատվության վրա։ Եթերում ռազմաշխարհն է, բարև ձեզ։ Օրերս ադրբեջանական քարոշամեքենայի կողմից հյուսված հեքիաթն առ այն թիի երկրի պաշտպանության նախարար Սաֆար Աբիևյան միջակայք ղեկավարությամբ մշակված ռազմագործողության արդյունքում հուլիսի 27-ին մռով սարի ուղղությամբ գրավել ռազմավարական նշանակության մի բարձունք, ակամայից ինձ հիշեցրեց ոչ այլ ինչ, քան մեր ժողովրդի սիրած հեքիաթներից մեկը՝ Քաշնազարի մասին։ Ադրբեջանական զինվորները մռով սարի ուղղությամբ գրավել են մի բարձունք, այս մասին օրեր առաջ տեղեկացրել է Կավկաս.info կայքը։ Ըստ նույն աղբյուրի, հուլիսի 27-ին Ադրբեջանի զինված ուժերը մռով սարի ուղղությամբ ձեռնարկել են հաջող ռազմագործողություն, որն անձամբ ղեկավարում է պաշտպանության նախարար գեներալ գնդապետ Սաֆար Աբիևը։ Օգտվելով մռով սարում տիրած եղանակային պայմաններից և հայերի անուշադրությունից, ադրբեջանական բանակին հաջողվել է գրավել հայկական ուժերի վերահսկողության տակ գտնվող բարձունքներից մեկը, որտեղից տեսանելի են ինչպես Աղդարան և Քելբաջարը, այնպես էլ խորքում տեղի ունեցող գործընթացները։ Ադրբեջանական Միկայել Աղբյուր կարծես թե փորձելով գերազանցել վերոնշյալ հաղորդագրության հեղինակի երևակայությունը, նույն օրը տարածեց մեկ այլ տեղեկություն հետևյալ բովանդակությամբ։ Ազատագրված հենակետերը, որոնցից կարելի է վերահսկել Քելբաջարի մի շարք գյուղեր, ունեն ռազմավարական նշանակություն, հաղորդում է modern.az կայքը և շարունակում։ Հաստատված է, որ փոխհարաձակության ընթացքում բազմաթիվ հայ զինծառայողներ կամավոր հանձնվել են ադրբեջանական կողմին։ Այս տեղեկությունը modern.az-ին տրամադրել է Ադրբեջանի պաշտպանության նախարարության փակ աղբյուրը։ Չնայած անշնորհակալ գործ է անլուր և անգամ սիրողական մակարդակի զուրկ նման ապատեղեկատվության անդրադառնալը, այդուհանդերձ հաշիվ առնելով տարածված հաղորդագրությունների հանդեպ հասարակության դրսևորած հետաքրքրությունը, պաշտպանության բանակի լրատվության և քարոշության բաժինը ստիպված էր հանդես գալ հետևյալ պարզաբանմամբ։ Ադրբեջանական քարոշչամիջոցների կողմից տարածված հաղորդագրությունների բովանդակությունից կարելի է եզրահանգել, որ ինչպես դրանց հեղինակները, այնպես էլ այդ տեղեկությունը տրամադրած Ադրբեջանի պաշտպանության նախարարության փակ աղբյուրը ոչ միայն ունեն տարական ռազմավարական ու մարտավարական մտածողություն, այլև գոնե զուրկ են նշված տարածքի աշխարհագրական դիրքը պատկերացնելու ունակությունից։ Պաշտպանության բանակի լրատվության և քարոշչության բաժինը հայտնում է հետևյալը. Նախ ադրբեջանական կողմը բարձունք է զբաղեցրել ոչ թե իր նախկին դիրքի առաջնամասում, այլ թիկունքում։ Երկրորդ, այսպես կոչված ռազմագործողության արդյունքում նույն այդ գրաված դիրքում ադրբեջանական բանակը ոչ թե ինչպես իրենք են հաղորդում, կորուստներ է պատճառել հայկական զինուժին կամ գերեվարել հայ զինվորներին, այլ հակառակը, միայն հուլիսի 29-ից 31-ն ընկած ժամանակահատվածում հենց իրենք են տվել 1 զոհ և 2 վիրավոր։ Եվ երրորդ, այսպես կոչված գրաված բարձունքից ոչ միայն հնարավոր չէ տեսնել Մարտակերտը կամ Քարվաճարը, այլև այն բացի ադրբեջանական քարոշության կողմից հորինված և սեփական ժողովրդին արհեստականորեն ոգևորելու դատարկախոսություն լինելուց որևէ կոնկրետ ռազմավարական կամ մարտավարական նշանակություն չունի։